Կարև ձեզ երեխեք ջան, ո՞նց եք։ Բարև ձեզ, լավ։ Ո՞նց է դոկտորը, լավ է։ Հարցեր ունեք։ Երեկվա դասի։ Ամեն ինչ նորմալ է։ Երեխա կա որ հələ հետ է ահագին, թե նորմալ է։ Ես միայն անցած դասի արածները չեմ արել։ Ինչը չես արել։ Անցած դասի որ դուք արեցիք, ես դրանք չեմ արել։ Հա, այսինքն դու մի քիչ հետես, հա, քեզ հիշում եմ, Անահիտ ջան։ Եղավ երեխեք ջան։ Հիմա ինչ ենք անում։ Օրինակ, այս գործի համար, այս տակի գլխաշորը ես անելու եմ կապույտով։ Օրինակ, ես Սիլվի կարմիրը ինքը կարա անի կապույտով կամ մանուշակագույնը խառնի մի քիչ կապույտի հետ, տենց ինչ-որ մի հետաքրքիր գույն։ Այսինքն երեխեք ջան, իմաստը այն է, որ տարբերվի, նույն բանի տոնի մեջ չլինի։ Մի քիչ տարբեր։ Իմը կապույտ է։ Հա, որ քոնը կապույտ է, Անահիտ ջան, դու կանես կամ մանուշակագույն կամ կարմիր, տենց որը ավելի շատ ես ուզում, այդ գույնով արա, կամ կարաս մի քիչ իրար խառնես, տենց միջին գույն ստանաս։ Այդ կանենք, հետո վերջում այն մնացածը, որ չենք արել իրար հետ ես ընկել, դրա վերջում կանենք, լավ։ Շատ ներ չվերցնեք, քիչ երեխեք ջան, շատ պետք չի։ Եթե կարմիր կապույտը մանուշակագույնը իրար հետ խառնենք, թե կապույտը Չէ, մանուշակ, չէ, քոնը ինչ ձևի է կարմիրներ, չէ։ Կարաս ուղղակի կապույտ անես, Սիլվի ջան, որպեսզի տենց շատ բան չանես, ուղղակի կապույտ արա։ Հանգիստ առանց շտապելու, առանց գծերը անցնելու երեխեք ջան, ուշադիր արեք, որ գծերը չանցնեք։ Մի քիչ բան է, դժվար է, բայց ոչինչ։ Կամանց կանեք, որ չանցնեք։ Տենց հանգիստ, դանդաղ ներկեք այդ մասը։ Երեխեք ջան, մի քիչ ջուր վերցրեք, էլի, թանձը ներկով չի քսվում, տենց ինչքան էլ բրդում ես Սեզան ջան, այդ ներկը չի գնում, մի քիչ ջուր շատ խառնի ու տենց դանդաղ նկարի։ Տեսեք երեխեք ջան, այս անկյունն էլ է այդ կապույտ գույնը, ասենք այս գույնը, որ ես անում եմ, ձեր տարբեր գույները, այս անկյունն էլ է, նույն գլխաշորի մի մասն է։ Հիմա ինչ որ գլխաշորն եմ արել, նույնն էլ ես այս մասն եմ անում, դուք էլ կարաք տենց անեք։ Այս Հիսուսի շորի այս մասը։ Այո։ Ինչ? Կլինի դա ուրիշ գույն։ Հա, կլինի։ Նայեք այս էնց մոտավոր։ Հեսա որ այս մասը վերջացնենք, մազերը առանձին Հիսուսի կբացենք, ներկը կնկարենք։ Այս գծերի վրայից էլ բնակ չէ։ Հա։ Ընդհանուր այսպես ներկեք երեխեք ջան։ Գծերը տակից մի քիչ երևալու է մեկը։ Շատ ապրեք երեխեք ջան, շատ լավն է։ Ասում եմ, մի քիչ որ ջուր եք խառնում, գիծը շատ սիրուն է գծում ինքը։ Այն կալիգրաֆիաները առաջի դասը որ անում էինք դրա համար, որ հանգիստ ձեռը ցենց պլաստիկ գծելով գնա առանց վախենալու, առանց տենց դողացնելով գծելով, որ հանգիստ լինեք։ Սեվյան ջան, մի քիչ այդ կապույտով, այդ կարմիրի վրա անցի, այս մասը մի քիչ մեծացրու, այս մասը, քոնը նայի, հլպես, ոնց է, ականջի տակը պտի գա այս շորը, այդենց վրձինով նկարի մեծացրու այդ մասը, այդ հենց այդ կարմիր գույնի վրա այդ մասը, փորձի անես, այդենց կիսատ լինի ոնց որ։ Անահիտ ջան, քո մոտ էլ է այդ բան, այդ պահը, այդ կարմիրով մի քիչ ներքևը գնա, ոչինչ, այդ կապույտի վրա անցի, մի քիչ տենց ավելացրու այդ մասը, ոնց որ կիսատ լինի, տեսնում ես, այս շորը հենց, այդ ներսի շորը, հեսա բանում է ցույց տամ, նկարի մեջ է ցույց տամ, նայի, տես ոնց է, մի քիչ ներքևի չածա, ոչինչ, այդ կարմիրի վրա գծի ներքի, ինքը փակում է, երեխեք ջան, այս ներկա, տենց լավ ներկա, բանի նման, գուաշ կարող է օգտագործած եղած լինեք, գուաշ նման փակում է, այն մի գույնը այն մեկին փակում է, ջրաներկը տենց չի, հիմա այս ներկն էլ, ճիշտ է ջրիկ բացվում է, ջրաներկի նման կարելի է օգտագործել, լավ է, Տաթև ջան,
Հա, քոնն էլ է տենց, Տաթև ջան։ Այդ մի քիչ կապույտը մեծացրու։ Այս կապույտը այս ականջի տակ մի քիչ մեծացրու։ Հիմա այդ ով Այդ կապուտը որիշ տեղ կա, ես բրծա ինչ-որ տեղ։ Հա, չէ, լավ է, թող տենց մնա։ Հիմա այս կապույտը, որ ներկենենք, մի փոքր սև ենք ավելացնում, կարակ ուրիշ փոսիկի մեջ, սենց մի փոքր, շատ քիչ տեղեր ենք դնելու մուքը։ Մեր այս գույներին ենք սև ավելացնում։ Տեսնեմ լա, որ գույնին, քոնը ինչ գույներ երեխեք ջան, եթե, հա, այդ կարմիրին չէ, այդ կարմիրին փոքր կապույտ կարազ ավելացնես, շատ քիչ, որ մի քիչ բան լինի, մկվի։ Նույն այս կապույտի վրա սև ավելացնենք։ Հա, մի փոքր, շատ սև չի, ուղղակի մուքացնելու համար, ուրիշ գույնը տենց սիրուն չի մուքացնում կապույտը։ Տակից այդ գծերը մուկ, որ բան ենք արել, գծել ենք, երևում է։ Ընկերուներ էսպես ստացվեց։ Հա, լավ է, մի քիչ ջրիկ ես բացում, տենց շատ թանձր չթողես։ Երեխեք ջան։ Այս գծերը տակից երևում է, քաշում եք, ու մեկ էլ այս դեմքի այս ծայրերը, այսենց ընդգծելով այդ մուքով, մուք կապույտով, սենց իշնում եք։ Այսենց մոտիկից պահեմ։ Հասկանալի է։ Ու այդ տակի գծերը երևում է, մի քիչ էլ ստեղ եք սենց գծեր դնում, որ տարբերվի։ Դենտիկով եք այդ սև մուք կապույտով, որ կապույտը խառնում ենք սևի հետ։ Հա, ինչ, չլսեցի այդ պահ, ինչ Այդ դենտիկով ենք։ Հա, երեխեք ջան, նայեք, ձեր այս անգույնի մեջ, այս անգույնի մեջ, երևում այդ մուքերը որտեղ է դրած, շատ լավ է երևում, քան գունավորի մեջ, տեսեք, այս ծայրերը, այս դեմքի 4 կողմը, այսպես, մեկ էլ այս մեջի այսպես գծեր կա, չէ, այս ներքևի մասը, այս գծերը, այս մուք գծերը, ձեր էսքիզի մեջ շատ պարզ երևում է, որտեղ պտի մուքերը դնեք, կարակ բարակ վրցինով անեք։ Ընկերնունես, Հիսուսի շորի այս մասն էլ են կապույտ անում, այս մասը։ Հա։ Բայց ներսի մասը ինչ անեմ։ Որ ներսի մասը։ Թևի այս ներսի այս մասը։ Հա, այդ պտի բան է իրարել, այտենց ներսի մաս կարա իր մուք, այդ գազարագունից մի փոքր սարքի, մուք մկացու այդ մաս ներքի, այդ փոքր, ուրիշ տեղ այտենց չի, բայց կարա տենց անես քոնը։ Այստեղ չկա, չէ մուկ, ինչ ճեղո եղավ, ավելի շատ տածերն է։ Հիմա դու մուքերը դրեցիր կապույտի վրա։ Հա, այտենց թող։ Հիմա երեխեք ջան, այդ նույն կապույտից, այդ հիմնագույնը, էլի որ ասում եմ, հիմնագույնից առանձին մեկ էլ մի փոքր սպիտակ ենք խառնում։ Այնով որ բանը արել, ուրիշ գույնը արել, էլի կարա սպիտակ խառնի։ Հիմա հիմնականը ձեր մոտ կապույտ է։ Ընկերուներ, իսկ այս մասը ինչն ինքնեշկելու։ Էլի կապույտ է։ Մի վարքյան։ Տեսեք երեխեք ջան, տեսեք երկու մասը կապույտ է։ Ընկերուներ արեցի։ Հա, շատ լավ է։ Հիմա դու քոնը կարմիրա, հա, այն սկզբից որ ստացար, կարաս դրան էլ ավելացնես, խնդիր չկա, այդ ստացած գույնը սպիտակ ես ավելացնում, բացացնես։ Մի քիչ, այս բաց տեղայում, այս լույսը այս կողմից հանգած են, երեխեք ջան, դրա համար մի քիչ բաց կողմի վրա ենք բանանում, լուսավոր կողմի վրա ենք ես լույսերը դնում։ Դες մի քանի շտրիխով դնում եք, էական չի երեխեք ջան, մի քիչ էլ ավելի հեծա լույսով կդնեք։ Անայի ջան, հələ քո բանը Հիսուս շորը տեսնեմ, մուքերը դրած չի։ Ոչ։ Հələ տեսնեմ, էլի ընդհանուր։ Այդ գազարագույնին կարաս մի փոքր, չգիտեմ, կարաս փոքր կապույտ ավելացնես, շատ քիչ, որ շատ քիչ տարբեր լինի։ Կամ միանգամից կարմիրը վերցրու, լավ, ճիշտ է, բոլորս կարմիրով ենք արել։ Կարմիրը վերցնում ես ու հեսա ասեմ որտեղ ես դնում այդ մուքերը, լավ։
Այո։ Են էլ կանես, հեսա, որ զուգահեռ են անես, շուտ վերջացնես, որովհետև մենք ես անցնելու ենք Հիսուսի մազերի։ Ընկեր Նունե, Հա, նորի համասնած ստացվեց։ ինչ ստացվեց։ Նորմալ է, այդ առաջի լույսն ես դնում դրանով։ Հա, Հա, դիր, ասենց որ ez մի մասում, այս մի կողմում, որտեղ որ այս լենտը սենց զիգզագ է, այս մասում սենց լույսերը, այս բանի վրա, այս մի կողմին, այսինքն պեչից ավելի շատ շոլի տակ է, էլի։ Այս մասում մի քանի տենց շտրիխ ես անում։ Ես արդեն երկրորդ լույսն էլ եմ դրել։ Անահի ջան, կարմիրը բացել ես, Հիսուսի մուկ շորերի մուկ մասերը դնել։ Նայի տես, այս մասն է, այս գծերն է, այս հետևի, այս մեջքի այս մասն ես գծում, այս թևի այս մասը, ուստեղ։ Իսկ այս լենտի վրա, այս անկյուններն ես դնում մենակ, սենց փոքր անկյուններ կա, չէ՞ ստեղ, այս սրանք ես մենակ կարմիր անում, մեջերն է, էլի մուքերն է, ստվերներն է։ Կարել եմ արդեն։ Հա, Տեսեք, ես նկարել եմ։ Հա, այս Հիսուսի Սրանք էլ։ Հա, արել ես, ճո։ Հա, արել ես էտա։ Հիմա բան ես անում։ Գազարագույն ես վերցնում, վրեն ավելացնում ես սպիտակ։ Լավ սպիտակ, որ մոտավորապես այս գծերի գույնը լինի։ Ես այդ ունեմ, գեր ունե։ Ավելի լավ, ըհը։ Էդ էլ ունես, տենում ես, ինչ լավ աղջիկ է։ Նայ, այսպես գծեր արա վրեն։ Կարաս, փորձի բարակ զուգահեռ սիրուն գծեր անել վրեն։ Այդ լենտայի վրա դու տենց արա, Հիսուսի շորի վրա կասեմ, շատ չի Հիսուսի շորի վրա։ Այդ մի հատ հասկանանք, հետո անցնենք Հիսուսի մազերը նկարենք։ Լավ է, Արթուր ջան, ապրես։ Ով որ վերջացնի, իմ մոտ սենց մի հատ կարիշնվի կա, ձեր մոտ ինչ կարիշնվի խփող ինչ գույն ունեք։ Ասել եմ, այդ կարիշնվին ընդհանրապես անգլիսկի կրասնի են ասում, բայց ես կարիշնվի եմ ասում, որ ահա, լավ է, հիմա այդ գույնը ջրիկ, պտի բացենք, մի քիչ ջրիկ, շատ ավելի ջրիկ, ջուր չլինի։ Եթե տնակ մեկ քիչ մոխրախ առնենք։ Դառնա մի քիչ ավելի կարիշնվի, շատ քիչ, ուղղակի չեմ ուզում օխրան ռասխոդ անեք, որովհետև դեմքը սպիտակ։ Չէ, սպիտակ պետք չի, եթե խառնես մի փոքր օխրա։ Ուղղակի դեմքը լրիվ օխրայի գույներով ենք անելու, չեմ ուզում ռասխոդ լինի, էլի, այն ուղղակի կարակ օգտագործեք, բայց օխրային ձեր չտակ, երեխեք ջան։ Օխրան Ընկերն է այս գույնը։ Հա, մի փոքր օխրա խառնեք, որ մի քիչ կարիշնի դառնա։ Բայց շատ քիչ, սենց վրցնի ծայրով, շատ քիչ, փոքր։ Երեխեք ջան, օխրան նորմալ ունեք, չէ՞ ամանների մեջ դեռ։ այո։ Հա, այդ շատ կարևոր է, էլի։ Ուրիշ գույները կարակ օգտագործեք, բայց օխրային ձեր չտակ։ Արեցի ընկեր ունե։ Ահա, շատ լավ է, իջի։ Մի վարքյան ցույց տամ, որտեղ է եղել։ Սրանով է կանստա։ Այս դրանք էլ իջի, ստեղ, այդ մասն էլ արա, բայց Հիսուսի այս թևի այդ մաս չանեց, այս տելույսերը չեն դնում, որ հետևի մասն է էլի, ոնց որ սենց գրկում է իր մամային, էլի, այս դիմացի մասը պիտի անես, այս վզի մասը, այսինքն այս աստվածածնի շորի մասն է, այս քանը կանես։ Ընկեր Նունե, կնայեք լույսերը եղել են, թե չէ։ Հա, ապրես շատ, Տաթեր ջան, քոնն էլ է լավը շատ, ապրես։ Հիմա այդ իմացած կարիշնին վերցրու, բայց շատ փոքր բանը օխրան։ Ընկերն ունե այսպես լավ է։ Հա, լավ է, պարտադիր չի տենց ես իմ ինչ կարիշնվի լինի, այդ գույնն էլ է լավ, երեխեք ջան։ Հեսա ասեմ։ Ընկերն լույս է անել համար ինչ գույն վերցնենք։ Ով ասում։ Սիրարփինա։ Սիրարփի, հա, ինչի համար ինչ գույն վերցնես, Սիրարփի ջան, սկիզբը չլսեցի։ Լույս է անելու համար։
Հələ գործը տեսնեմ, էլի։ Ես Լույսերը, կապույտի լույսերը մի փոքր սպիտակ ես խառնում, շատ քիչ։ կապույտին։ Հա, մի փոքր, առանձին միտեղ կարած փոքր սարքես։ Ընկերն ունեմ մի հատ Տեստեմանի ջան, ապրես, սիրուն աղջիկ, ապրես, շատ լավ է։ Հիմա դե Հիսուսի կարիճնիվիներ ստացիր, կարիճնիվիներ բացի։ Արեցի ընկերն ունեմ։ Ապրես։ Հիմա բան ջան, Անահիտ ջան, նայես թե ոնց է արված այս բանը, Հիսուսի շորերի շատ գծեր պետք չի, սրան էլ կարամ հեսա ցույց տամ, այս մեկը ավելի ճիշտ, թե գծերը քիչ ա մի քիչ։ Նայ, տեսնում ես։ Այո։ Աշխատի տես մի քանի գիծ ես դնում, քովանի մեջ է կարաս նայես, որը մոտավորապես ֆորմայով դնում ես։ Մի քիչ արա հլը կտեսնեմ ինչ ես արել։ Հիսուսի մազերն ասելեք ենք։ Մազերն ենք անում հիմա Հիսուսի, մազերը։ Կրնամ արդեն մազերի լույսը տնեմ ես ներգի պրծա։ Չէ, հիմա լույսերը մի անգամից չենք դնում, մոքերներ պտի դնենք։ Այդ կարիճնվին ուրեմն բան ջան, ով ասեց, Արտուր ջան դու էիր, հա, կարիճնվին խառնում ես մի քիչ սև, ու հեսա մի քիչ առաջ ընկար, բայց լավ, պապի շուշուտ անեմ։ Նայ, սենց, մի քիչ են մուք ես դնում, սենց 4 կողմը մի քիչ ընդգծում այդ վարձերը բաները, մի երկու գծով, շատ չի։ Հետո լույսն ենք ստանալու։ Լավ։ Ընկերն ունեմ մի հատ էլ ցույց կտակ ձեր նկարը։ Այս մասը։ Ընկերն ունեմ մազերը ընդհանուր օխրայով ենք ներկելու։ Չէ, կարիճնվի, ձեր մոտ կարիճնվի խփող գույն կա, դրանով ենք անում։ Օխրա շատ փոքր կարաս խառնես հետը։ Ձեր քարեցի ընկերն ունեմ։ Ահա, լավ է։ Հիմա այս ուսի մասը արա։ Այո։ Երեխեք ջան, ուրեմն երկուշաբթի օրը մենք փորձելու ենք առանձին թղթի վրա բան անել, քիթ առանձին նկարել գույնով, աչք բերան։ Հələ տեսնեմ ոնց է ստացվում ձեր մոտ։ Որովհետև բանը դեմքը մի քիչ կարևոր է, էլի, որ մի քիչ ավելի լավ պատկերացնեք ոնց է լինում դեմքը։ Ամենաբարձր դեմքն է ու շատ կարևոր մասը դեմքն է, որ մարդիկ աղոթելուց սրբերի դեմքերին են նայում։ Դրա համար շատ կարևոր է, որ դեմքը շատ սիրուն լինի, ինչքան հնարավոր է։ Ընկերն է, ես բաց եդրեցի, կամերայով այդքան էլ լավ չի երևում։ Լույսերը դրել ես կապույտի։ Հա, բայց կամերայով ցույց չի տալիս։ Հա, ոչինչ։ Երևում է որոշակի լույսերը, այդքանն էլ է բավական, պարտադիր չի զռ երևա, երեխեք ջան։ Հիմա Հիսուսի մազերը արա։ Կարաք այդ մազերի վրա մուքով շտրիխներ անեք, ես ուղղակի արագ ցույց տալու համար եմ անում։ Դες բարակ վրձինով մանր շտրիխներ անեք, կարաք տենց էլ անեք։ Ուսն էլ արեցի։ Ահա, ապրես։ Հիմա այդ թելի տակի մասը մի քանի գիծ ես դնում ու վերջացնում։ Այո։ Ու կանցնես մազերին, Անահիտ ջան։ Այո։ Ընկերն ունեմ մի հատ որ խնդրեմ Հիսուսի մազերի հետ մուքերը ցույց կտաք։ Հա, սենց ինքանով բանը։ Վերջ ընկերն ունեմ։ Ապրես, հիմա դե կարիճնվին ստացի, որ մազերը ներկես։ Որ գույները խառնեմ։ Կարաս խառնես, կարաս չխառնես, եթե օխրատ մի քիչ շատ է, մի փոքր օխրա խառնի, մի փոքր։ Ես մազերի մուքերն էլ դրեցի։ Տեսնեմ։ Ահա, ապրեք երեխեք ջան, հիմա այս ձեր կարիճնվին մի փոքր առանձին տեղ էլի, սենց պուճուր տեղ, որ սենց գույներ եմ ասում, սենց գույներ մի սարքեք, էլի, փոքր, վրձինի ծայրով։ Մի փոքր տեղ բան ենք անում, սպիտակ ենք ավելացնում, բայց շատ չէ։ Մոտավորապես սենց, դուք այդ բան եք անում, շտրիխներ եք անում, երեխեք ջան, սենց մոտավորը սենց։ Մազերի ուղղության վարձեր եք անում։ Կարաք այդ նույնը անեք բարակով ու շատ շտրիխներով, կարաք սենց անեք, հետո մի քիչ ավելի լույս
բան ենք սպիտակ ենք խառնելու, մի քիչ ավելի լուսավոր տեղերը մազիկներ անենք։ Կարակ բարակ վրձինով մանր շտրիխներ անենք։ Այդ մասերում էլի։ Ես պայմանական դրել եմ, որ հասկանաք որ մասում։ Այդ հետևի մասին չանեք, որտեղ հետևի մասը պարզալույս չի ընկնում։ Մուքով էլ, բացով էլ, երեխեք ջան, բարակ վրձինով կարակ մազիկներ անեք։ Մուքը հետևի մասին, ծայրերի մասին, մասով տենց կարակ անեք, բացն էլ այդ դեմքի մոտ, որ կա այդ մասը։ Լավ Անահիտ ջան, մուքերը չես դրել, չէ՞ դե։ Ոչ։ Հա, դեպի։ Ինչ սև խառնեմ։ Հա, մի փոքր, հա։ Սև լույսին էլ սպիտակ ես խառնելու։ Ուրիշ գույն չեմ խառնում։ Հիմա դրա վրա էլ սպիտակ ավելացնեմ։ Հա, լավն է Կարինե ջան, շատ ապրես։ Հիմա այս բացին մի փոքր ենք սպիտակ խառնում, այս բաց, որ ստացանք նոր մազերի բացը, հենց այդ բանի։ Բարակ վրձինով, մի վարկյան ցույց տամ։ Բարակ վրձինով կամ վրձնի ծայրով։ Մուքերը որտեղ դնեմ ընկերնուն է։ Մուքերը հենց բանին, ծայրերին, նայի, սենց այս մասերին։ Կառուցի էլի մազերը, շտրիխներ արա բարակ, ավելի բացերն էլ սենց ենք դնում, հեսա մի վարկյան կիսած մնալ։ Բարակ վրձինով ավելի ենք լույսավոր տեղերը ընդգծում, բարակ շտրիխներով, մազիկներ ենք անում, ավելի լույսով։ Լավ է Լյուդմիլա ջան, այդ մազերի հետևի մասով էլ այդ մուքերը կանեն։ Ատենց բարակ շտրիխներ արա, որ ուշադիր նայեք ձեր գործին, այստեղ էլ է երևում, սենց մանր բարակ բաներ եք անում, մազիկներ եք անում։ Նայեք լավ է ընկերնուն է։ Լավ է Արտուր ջան, ապրես, շատ սիրուն է։ Մալացի։ Արտուր ջան, քեզ նորմալ օխրա ունես, չէ՞, հելա ցույց տեսնեմ, էլի, ով որ վերջացնի, տենց հարցնելու եմ, տեսնեմ օխրան ինչքան է։ Օխրա գույնը ընդհանրապես, ամանի մեջ։ Որովհետև դեմքը հիմնականում օխրա գույնով ենք անելու։ Հա, լավ է, դե պինդ փակի, որ բան անի, չչորանա, պինդ կփակի։ Ես էլ վերջացրեց ընկերնուն։ Տեսնեմ, հա, լավ է, Սերոժա ջան, ապրես։ Քո բանն էլա, չէ՞ նորմալ օխրայի գույնը, Սերոժա։ Հա, լիքն է, ապրես։ Ես մուքերը վերջացրեցի։ Ով ասեց, Անահիտ ջան դու, հա, մեկ էլ այդ նույն գույնին բան է սպիտակ ես խառնում, ես այլի կպահեմ որտեղ ես դնելու։ Լավն է, Տաթև ջան, դու էլ ես վերջացրել։ Քո օխրան էլա նորմալ։ Հա։ Այս մեզ պետք է, որ հենց սկզբից էլ ասել եմ, օխրագույնը շատ չօգտագործենք, չփչացնենք, ուրիշ տեղեր չներկենք, ասում եմ, այն ուրիշ ներկերը ոնց ուզում եք օգտագործեք, խնդիր չկա, բայց այդ օխրային չկպնեք, երեխեք ջան։ Ընկերնուն է ձեր օրինակը, որ խնդրեմ ցույց կտաք։ Հա, մենք հիմա պետք է, Անահիտ ջան, սենց նային գծեր ես անում, նայի։ Սենց բացում գծեր ես անում։ Այո։ Մեզ պետք է, որ մյուս դասին, ուրեմն թուղթ ունենանք մենակ, կապ չունի ինչ թղթեր, երեխեք ջան, էական չի, թղթերի վրա նկարենք քիթը, բանը, բերանը, աչքը, բայց ներկով ու մի քիչ ներկենք, հասկանանք ոնց ենք նկարելու բանի վրա, դեմքի վրա։ Ընկերնուն է մի հատ կնայեք։ Տեսնեմ Անի ջան, մոտիկացրու, ապրես, հերիքա այդքանը, քո մոտելա չէ օխրան նորմալ, ապրեք։ Ընկերնուն է իմ մոտ Հիսուսի ականջը ներկել եմ։ Հա, դե ոչինչ, հենց իմանանք մազերը փակելա, լավ, ներկել պրծել ես։
Ընկերներ լավ է, շնորհակալություն։ Հա, սենց ուղղակի կպայեմ երեխեք։ Հիմա կիսատ տեսնեմ։ Տեսան դել մեծ հասան։ Հիմա կիսատ գործեր ունեցող չկա, չէ, որ կիսատ է մնացել։ Այդ շատ կարևոր է։ Yes. Տեսնեմ, Սիրակի ջան, ի՞նչն է կիսատ քոմով։ Վերջնականը հիմա չեմ ասում, այսինքն որ կիսատ կմնա կամ ինչ-որ նման մի բան։ Հələ ցույց տուր Սիրակի։ Հիմա ուզում էի մուքերը դնեի, արդեն սեփ հետ խառնել էի։ Հա։ Մուքերը չես Այս լույսը լավ է եղել։ Հա, սիրուն է, չդնես նույնիսկ։ Լավ է եղել։ Կարող է որ դնես մքվի, պետք չի որ շատ մուք լինի։ Նա դու ես վերջացրել, կիսատ չի։ Այսինքն բացատրելու բան չկա հիմա։ Չէ, նույն լույսը չէի դրել, էդ էի ասում։ Հա, դիր, եթե մինչև վերջը դասի կարաս հասնես, խնդիր չկա։ Կարինե ջան, քոմոդ ինչ վիճակ է։ Ապրիմ աղջիկը, մալադեց, շատ ապրես։ Շատ լավ է։ Հիմա Աննան ցույց տա, ճիշտ է, երևում է, բայց հերձից է, բան չեմ տեսնում։ Մի քիչ մոտիկացրու Աննա ջան, էլի նույն ձև, ահա, շատ լավ է։ Ապրեք երեխեք ջան։ Ընկերուհիմը նորմալ է եղել մազերը։ Տեսնեմ, Սիլվի ջան, մուքերը չես դրել։ Դրել եմ։ Փոքր է, հա, ճիշտ էլ արել ես, շատ լավ է, շատ լավ է, ապրեք։ Ուրիշ հարցեր, Լյուդմիլա ջան, քեզ հարցեր չունես։ Ոչ։ Հա, քոնն էլ է լավը։ Տաթև ջան, դու հարցեր չունես։ Ոչ։ Երեխեք ջան, ուրեմն մենք երկուշաբթի օրը շատ լուրջ գործեր ենք անելու։ Ամենահետաքրքիրը։ Հա, դեմքը ամենահետաքրքիրն է ու ամենաբարձրն է։ Այտենց շտրիխներով, բաներով, նույնիսկ կարամ ես մի քիչ ցույց տամ, թե մոտավոր ինչ ենք անելու, մոտավոր։ Այստեղ շատ հետևից չենք ընկնի, որովհետև այտենց մեծ ժամերը չի հերիքի շատ, որ շատ այտենց խորանանք հետևից ընկնենք, բայց մոտավոր կանենք։ Ահա, պետք է գույնը ստանանք, սա մի քիչ մուք է երեխեք ջան, մենք բաց ենք անելու ավելի, սրա նման ենք անելու, սենց բաց։ Բայց էլի իմաստը նույնն է, սենց ներկվելու է, ու վրից էլի սիրուն, դանդաղ, հանգիստ, ես գծերը լրիվ արվելու է նորից, բարակ վրտինով, սենց անելու ենք վերջացնենք, հետո սկսենք սենց առաջի լույսով բաները դնել, լույսերը դնել, ինչքան լույս ենք դնում, ինքը բանը լույս ենք դնում անընդհատ, ստվել բան չենք դնում, լույս դնելով ինքը դեմքը առաջ է գալիս, արդեն ծավալ է ստանում։ Հետո կամաց, մալից, կամաց, այստեղ մի քիչ ուրիշ ձև է աշխատած, այստեղ կապույտ է դրվում, կարմիր է դրվում, կարմիրից մի քիչ կդնենք, բայց կապույտը երեխեք ջան, հիմա դուք չեք կարա սենց կապույտը դնեք, կլղոզվի, վատ բան կդառնա, սենց օնլայն չեմ կարա բացատրեմ, էլի ոնց են սա անում, բայց կարմիր տեղերը, մի վարքյան, ավելի լավ ցույց տամ, թե կարմիր տեղեր կա, սրանք կոչվում են ռեֆլեքսներ, տաք և սառը ռեֆլեքսներ, որ բանը դեմքը բանանի, ժիվոյ դառնա, սենց քիչ լույսով, սենց սիրուն ստանալու ենք, վերջնական սենց մի դեմք ենք ստանալու, աչկերն ենք նկարելու հետո, այդ աչկերի մեջի գիլիկները, այդ լույսերը, լիքը գործ ունենք անելու հլը դեր, բայց ամենակարևորը դեմքն է։ Հարցեր ունեք։ Ասեք, հանգիստ ասեք։ Ինչ։ Չունեք։ Ոչ չունեք հարցեր։ Հիմա երեխեք ջան, ով ինչ է անում, վերջացրել եք, ես վերջնական մի հատ տեսնեմ։ Վերջացրել եք, Սիրակի ջան։ Երեխեք ջան, հիմա ով է գործ անում։ Ինչ։ Ես եմ գործ անում։ Հա,
Ես ուզում եմ վերջնական դուք վերջացնեք հիմա այսօր, որ ես իմանամ խնդիր չկա ձեր A խումբի հետ հիմա, B խումբն էլ կտեսնեմ ինչ վիճակում է, A խումբի հետ խնդիր չկա, այն մնացած գործերը արվել վերջացել է, մնում է դեմքը։ Սիլվի ջան, դու լույսերն ես դնում, ավելի լույսավոր բաներ, մազերը կարծնես, ես ասենց պահեմ, երեխեք ջան, ով չի տեսել, մենք քիչ էլ դրեք։ Ես աստղերի եւ հենքնելու կերնն է։ Ինչ, աստղիկը։ Աստծո վերջում կդնենք, հլա մենք տառեր են գրելու ստեղ, գրելու ենք Մայր Աստծո Հիսուս Քրիստոս, կրճատած։ M-ը, I-ը, լուսապսակներ անելու ենք։ Լուսապսակները հլա ես մտածում եմ այդ ուղղությամբ, լուսապսակները բացատրելը շատ բարդ է, կանոնն էլ է դրա համար ընդհանրապես, բայց հլը կտեսնեմ ոնց եմ մտածեմ մինչև դասի վերջի օրը կմտածեմ, եթե մի բան մտածեմ, կարող է փորձենք անենք, հլը կտեսնենք, լավ, երեխեք ջան։ Բայց դա հիմա կարևոր չի, կարևորը այս նկարելու պահն է։ Բանը լուսապսակը ուրիշ կարգիններ են հատուկ, որ իսկական ձևը, ես մյուս դասին կբերեմ իմ կարգինը ցույց կտամ, ինչ կարգինով են անում, դրա համար օնլայն այդպես լուսապսակը ու ոսկին կպցնելը բարդ է։ Հիմա որ այսքանը անենք, այս էլ եկա բանա, նա սովորելու համար մի քանի ժամ է պետք ընդամենը։ Կարևորը նկարելն է, եթե դες հետանշի ես նկարելը, հետո այն մնացածը սովորելը շատ հեշտ է, լուսապսակ գծելը, ոսկի կպցնելը, լրիվ տեխնիկա է, կարևորը նկարը սիրուն ստացվի, ապրեք շատ, ապրեք երեխեք ջան, շատ գոհ եմ, առաջի փուլը լավ անցակ, հիմա երկրորդ փուլը դեմքն է, որը շատ լուրջ է, ու պիտի շատ մանրակրկիտ անենք, որ սիրուն ստացվի, ես վստահ եմ, այսքանը որ արել եք դեմքն է լավ անելու եք, պահեմ էլի հանգիստ եմ, գիտեմ ուր կանեմ։ Հիմա ով է նկարում ես պային, ով չի վերջացրել։ Ես համարյա վերջացնում եմ։ Այսինքն հարցեր չունես, գիտես ինչ ես անելու, լավ է։ Բոլորը ինչ։ Չունեմ հարցեր։ Հա, ում ունի հարց, եթե չունենք, երեխեք ջան, ես հանգիստ իմանամ վերջացրել ենք, բան անենք, անջատենք։ Շատ լավ է։ Բրձանք սաս։ Ապրեք, շատ ապրեք, երեխեք ջան, շատ գոհ եմ, շատ ուրախ եմ, տրամս միանգամից բարձրանում է։ Մերն էլ։ Հիմա դե ինչ ասեմ, մինչ երկուշաբթի, նույն ժամին Կիրակի ազատ ենք։ Եթե հարցեր չունենք, հաջող անենք։ Տեսություն։ Հաջողություն։ Շնորհակալություն։ Տեսություն։